Եղբորս աղջկա ծնվելու առիթով հավաքվել էինք մեր տանը։ Եկեք միասին պատրաստենք սեղանն ու դիմավորենք հյուրերիս։ Մինչև դեսերտը կպատրաստեի, հիմնական ուտեստներն առաքեցին։ Պատվիրել եմ երկու տեսակի պիցցա, մեկի մեջ ներառելով չորս տեսակի պիցցաներ, իսկ մյուսը պիցցա լամաջո։ Պատվիրել եմ կեսար աղցան, ընդ որում ասել եմ, որ բաղադրիչները առանձին ուղարկեն։ Այսպես աղցանը շատ ավելի թարմ է մնում, քանի որ տեղում դու ինքդ պատրաստում ես։ Չնայած շատ հանգիստ կարող ենք պատվիրել նաև պատրաստի վիճակում։ Երկու դեպքում էլ թարմ ու համեղ է լինում։ Իսկ հաջորդը ընտրել էի հունական աղցան։ Իրականում հրաշալի տարբերակ է, քանի որ աշխատանքից հոգնած վերադառնալուց հետո էլ կարիք չի լինում որևէ բան պատրաստելու։ Նաև պատվիրել էի նագեթսներ, պանրի ձողիկներ և ֆրի։ Այստեղ հավաքում եմ հիմնական ուտեստներով սեթ, որը իր մեջ ներառում է հավի և խոզի շաուրմա, բուրգերներ և քլաբ սենդվիչ։ Նաև պատվիրել էի տավարի և հավի քեբաբ։ Մատուցում եմ այսպես գեղեցիկ շարված։ Այսպես համ սիրուն է նայվում սեղանին, համ շատ հարմար է ուտելու համար։ Այսօրվա համեղ պատվերներս կատարել եմ Պիցցա դե Մարիայից, սնվեցինք շատ համեղ ու հրաշալի ժամանակ անցկացրեցինք։